Բարև ձեզ, բարեկամներ։ Եթերում երաժշտական փոստարկղի հերթական թողարկումն է։ Այսօր մեր ծրագրում Թովմաս Պողոսյան, Օֆելիա Համբարձումյան, Ներսիկ Իսպիրյան, Ֆլորա Մարտիրոսյան, Արսեն Գրիգորյան, Գոհար Հովանիսյան, Էդվարդ Դարփինյան, Ռայսա Մկրտչյան, Հարութ Փամբուկչյան, Մանուել Մենենգիչյան, Լիաննա Ռազմիկամյան, Նունե Եսայան և Մհեր, Համլետ Գևորքյան, Արձագանք վոկալգործիքային խումբ և Թաթա Սիմոնյան։ Երևանից է այս նամակը Ջրաշենի առաջին փողոց 21 հասցեից։ Մնացական Գալստյանն ամենայն բարին է մաղթում իր կնոջը Նազիկ Գալստյանին և հավելեմ, որ նրանք տոնել են իրենց ամուսնության 50-ամյակը։ Ռուսաստանի Դաշնության Ադիգեի շրջանի Ելենովկա ավանում բնակվող Ռոզա Ջանունցին բարեմաղթանքներ են հղում Երևանի Արագածի փողոց 14 հասցեից Կամո և Հրանուշ Գլեչյանները, բոլոր հարազատները։ Նրանք ողջունում են նաև Շահումյանի շրջանի Վերին Շենավանի բոլոր մայրերին և քույրերին։ Ալավերդի քաղաքից Էնգելսի փողոց 46 հասցեից Օֆելիա Թաթոյանը ընտանիքի մյուս անդամները ողջունում ամենայն բարին են մաղթում Գևորգին, Արգիշտին, Վաղարշակին։ Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի տարածաշրջանի Տեմրյուկ քաղաքում բնակվող իրենց զավակներին Արմեն Իրա և Ռոզա Գրիգորյաններին բարեմաղթանքներ են հղում Շիրակի մարզի Աշոցկ գյուղից Կարեն և Ռոզա Գրիգորյանները, Արարատի մարզի Դիմիտրով գյուղից Գառնիկ և Հայկանդուղթ Մխիթարյանները, Հայոց բանակի զինվոր Հովանեսը, Ֆրանսիայում բնակվող տատիկն ու պապիկը, Գերդաստանի ավագ Հովանես պապիկը, մյուս հարազատները Երևանի պետական համալսարանի ուսանող Սևակին մաղթում են հաջողություն և երջանկություն։ Վայք քաղաքի Ջերմուկի խճուղի 9 բնակարանի նահասցեից Ռիմա և Գվիդոն Մանուկյանները բարեմաղթանքներ են հղում Ռուսաստանի Դաշնության Որոնեժ քաղաքում բնակվող իրենց թոռներին Մարիամ և Արթուր Մանուկյաններին և իրենց բակի բարեկարգման աշխատանքներն ավարտելու արդիվ շնորհակալություն են հայտնում Վայք քաղաքի քաղաքապետարանին ճանապարհաշինական ընկերությանը։ Սերյոժա Դանիելյանը Ռուսաստանի Դաշնության Կրասնոդար քաղաքի Տագանրոգսկայա 4 բնակարան 2 հասցեից երկարակեցություն, անհոգ ծերություն է մաղթում իր հայրիկին՝ Միշա Դանիելյանին։ Բարեմաղթանքներին միանում են ընտանիքի անդամներն ու հարազատները։ Եվ թողարկման այս էջում երգում է Թովմաս Պողոսյանը։ Քաղցրեք ամարանգին, ախին հայրենիքի շուրը, Քաղցրեք ամարանգին, ախին հայրենիքի շուրը. Ախիմ հայրենիքի շուրը, արդյոք պիտի խմեն կրկին, ախիմ հայրենիքի շուրը։ Այս նամակի հեղինակը Ռիտա Մանուկյանն է, նա դստեր և որդու նրանց ընտանիքների հետ միասին բնակվում է Կանադայի Տորոնտո քաղաքում։ Ռիմա Մանուկյանը, ինչպես նաև Երևանից Բադիկյանների, Բոշյանների ընտանիքների անդամները, շնորհավորում են Կարեն Բոշյանին ծննդյան տարեդարձի կապակցությամբ և մաղթում նրան ամենայն բարին։ Էջմիածնի շրջանի Ակնալիջ գյուղից Թամարա Պետրոսյանը ողջունում ամենայն բարին է մաղթում Ֆրանսիայում բնակվող իր բարեկամներին և երաժշտական պատվեր Օֆելիա Համբարձումյան։ Մազելի թաքուհին չեք ես համեմա,
Այս նամակների հեղինակների խնդրանքով մեր ծրագրում ընդգրկել ենք Ներսիկ Իսպիրյանի կատարումներից։ Շիրակի մարզի Ջրափի գյուղում բնակվող իր մայրիկին Գալիա Սահակյանին առողջություն երկարակեցություն է մաղթում Թամարա Գրիգորյանը Գյումրի քաղաքի Մուսայելյան փողոց 169 բնակարան 11 հասցեից։ Բարեմաղթանքներին միանում են նամակի հեղինակի ընտանիքի անդամները։ Արարատի մարզի Մղչյան գյուղից Լիլիթ Ստեփանյանը ընտանիքի ավագ և կրտսեր անդամները Մանուշ Ստեփանյանին շնորհավորում են ծննդյան տարեդարձի կապակցությամբ։ Գավառ քաղաքից Խորեն Բաղդասարյանը ընտանիքի անդամներն ու հարազատները Կապան քաղաքի Զորամասում ծառայող կրտսեր Խորեն Բաղդասարյանին մաղթում են առողջություն և բարի վերադարձ։ Իջևանի շրջանի Գանձաքար գյուղի գյուղապետարանի աշխատակիցները ողջունում նորանոր հաջողություններ են մաղթում գյուղապետ Շահեն Շահինյանին։ Դարին Կաթունյանը Ստեփանավան քաղաքի Կոմիտասի փողոց 30 հասցեից առողջություն հաջողություն է մաղթում Արարատ քաղաքում բնակվող Դստերը Լարիսա Թունյանին, հայոց բանակի զինվոր Հենրիկ Թունյանին, Հայկ Սուքիասյանին, բարեմաղթանքներին միանում են հարազատները։ Հայոց բանակում ծառայող Մասիսին, ինչպես նաև իր մյուս թոռանը, առողջություն երջանկություն է մաղթում Կոտայքի մարզի Պրոշյան գյուղից 7-րդ շենք բնակարան 19 հասցեից Վարդ Սարգսյանը, բարեմաղթանքներին միանում են ընտանիքի մյուս անդամներն ու հարազատները։ Հաջորդ նամակի հեղինակը Սոֆիա Պողոսյանն է Ալավերդի քաղաքի Կախոյան փողոց 5 բնակարան 17 հասցեից։ Նա առողջություն երկարակեցություն է մաղթում իր եղբորը և զարմիկին Հովանես և Արես Պողոսյաններին։ Արցախից է այս նամակը։ Մարտակերտի շրջանի Կոճողուտ գյուղից Քաջիկ Աթայանը և Աղավնիկ Պետրոսյանը բարեմաղթանքներ են հղում Ռուսաստանի Դաշնության Նովոպավլովսկ քաղաքում բնակվող իրենց որդուն Արթուր Աթայանին և Ուկրաինայում գտնվող դստերը Կարինե Աթայանին։ Աշոցկի շրջանի Աշոցկ գյուղից Լենա Մելիքյանը ծննդյան տարեդարձի և ամուսնության 47-ամյակի կապակցությամբ ամենայն բարին է մաղթում իր որդուն Մանվելին և ողջունում է թոռներին և Ռուսաստանի Դաշնության Կուզմիչի քաղաքում բնակվող իրենց բարեկամներին։ Ռուսաստանի Դաշնության Իվանովո քաղաքում բնակվող իրենց տատիկին Կարինեին բարեմաղթանքներ են հղում Վիկան Լիլիթը, այս նամակի հեղինակը Վանաձոր քաղաքի Աղայան փողոց 83 բնակարան 36 հասցեից Մարիամ Հարությունյանը և մյուս հարազատները։ Շատ հուզվեցի, երբ կարդացի այս նամակը։ Հայրենիքի կարոտով ապրող իր երդաստանի ապագայի մասին խորապես անհանգստացող մեր հայրենակցի խոհերն են գրված այս տողերում։ Նամակի հեղինակը Ռուսաստանի Դաշնության Յարոսլավլ քաղաքից Հարություն Կիրակոսյանն է, նա ամենայն բարին է մաղթում իր թոռանը Լիլիթին, կնոջը Շողիկին, դստերը Գոհարին, Արսենին և Արտյոմին։ Եվ ևս մի նամակ Սիսիան քաղաքի Զորամասի զինվոր Արման Խեչումյանին անվտանգ ծառայություն բարի վերադարձ են մաղթում հարազատները և այս նամակի հեղինակը Վարսենի Խեչումյանը Արարատի մարզի Այգեզար գյուղից։ Եվ այժմ երգում է Ներսիկ Իսպիրյանը։ Խոնարհում եմ ես էր առաջ, ու գալիս եմ անցայից ունգի, աղոթում եմ երբ նա հարած, լույսի տաճարը հայոց մայրեր, աչքերիս մեջ քարացել է, ձեր ցավերը բյուր դարերի, դու կարևի լուսնեք վառած, արևածին հայոց մայրեր, աչքերիս մեջ քարացել է, ձեր ցավերը բյուր դարերի, դու կարևի լուսնեք վառած, արևածին հայոց մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր։ Արագաց մեծունքի եկել, աղոթում եմ Ասիսի պես, հայոց մայրեր ուշքի եկել, ծոցվորվեց եք հայոց մայրեր, Մաշտոց ծնով մայրը երբեք չի խոնար վիճարի առաջ, աշարածի չար աշխարում չարը խեղտեք հայոց մայրեր, Մաշտոց ծնով մայրը երբեք չի խոնար վիճարի առաջ, աշարածի չար աշխարում չարը խեղտեք հայոց մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր։
հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի Գեղարքունիքի մարզի Վահան գյուղից Մանե Աբրահամյանն առողջություն երկարակեցությունը մաղթում իր մայրիկին։ Բարմաղթանքներին միանում են Վալերի Աբրահամյանը, ընտանիքի մյուս անդամներն ու հարազատները։ Մասիսի շրջանի Խաչվար գյուղից Կարինե Մելիքյանը առողջություն երկարակեցություն է մաղթում Եղվարդում բնակվող իր քրոջը Վալենտինա Արաքելյանին։ Արարատի մարզի Արևշատ գյուղից Ռուզան Պետրոսյանը Հոբելյանի արդիվ շնորհավորում երկարակեցություն է մաղթում իր մայրիկին, վաստակաշատ մանկավարժ բազմազավակ մայր Մարիցա Անանյանին։ Բարեմաղթանքներին միանում են Արևշատ և Վարդենի գյուղերում բնակվող զավակները, թոռներն ու ծոռները։ Երևանի Նոր Նորքի երկրորդ զանգված Մոլդովական փողոց 44 կոտորակ 1 բնակարան 30 հասցեից Սուսաննա Հովսեփյանը, ընտանիքի անդամներն ու հարազատները Գայանեին և Գրիգորին շնորհավորում են ամուսնության 35-ամյակի կապակցությամբ։ Երևանի Մանթաշյան փողոց 5 բնակարան 13 հասցեից Վերա Հունանյանը, Երևանում Վարդենիս գյուղում Ուկրաինայի Խարկով քաղաքում բնակվող ընտանիքի անդամներն ու հարազատները բարեմաղթանքներ են հղում Վարդենիսի շրջանի Մեծ Մասրի գյուղում բնակվող Վահան Հունանյանին։ Իջևանի շրջանի Խաշթարա գյուղից Բաքչիմն Վարդանյանը առողջություն երկարակեցություն է մաղթում Իջևանի բնակիչներ Վարուժանին, Մարսպետին, համագյուղացիներ Գայանեին, Լիլիային, Թիրաբյանների ընտանիքի անդամներին։ Նամակի հեղինակը բարեմաղթանքներ է հղում նաև իր դստերը Սեդա Բեգլարյանին և թողարկման այս էջում Ֆլորա Մարտիրոսյան։ Իմ հասակը տարիք հորդյունի, ամեն տարի իրեն պատմությունի, խոժոր դեմքից Kaherana,
Եղարքունիքի մարզի վարդազորգյուղից Աշոտ Օհանյանը, Գևորգը, Ալի Տատատիկը, Ձորագյուղում բնակվող հարազատները Մարիամին մաղթում են առողջություն և հաջողություն։ Լոռու մարզի Օձունգյուղից Անահիտ Սոֆյանը խաղաղ ծառայություն, սեր, երջանկություն է մաղթում իր որդուն։ Արցախի պաշտպանական բանակի ենթասպա Ռազմիկ Սոֆյանին բարեհոգի վերաբերմունքի համար շնորհակալություն է հայտնում իր հարևաններին՝ Մամվել և Սամվել Նալբանդյաններին և երաժշտական պատվեր Արսեն Գրիգորյան։ Bayram gönlüm anı, sasmak çağrı beyler.
Այս նամակների հեղինակների խնդրանքով մեր ծրագրում ընդգրկել ենք Գոհար Հովանիսյանի կատարումներից։ Շարենցավան քաղաքի 5-րդ թաղամաս 4 բնակարան 43 հասցեից Սուսաննակի Զողյանը ծննդյան տարի դարձերի արդիվ բարեմաղթանքներ է հղում Մոսկվայում բնակվող իր հարազատներին, Թեհմինեին, Գոհարին, Հրաչին։ Տավուշի մարզի Չինարի գյուղից վաստակաշատ մանկավարժ Ծովինար Մարտիրոսյանը բոլոր հարազատները Սևանին, Լիլիթին, Արտակին և Մանեին, ովքեր օրեր առաջ տոնել են ծննդյան տարեդարձերը, մաղթում են հաջողություն և երջանկություն։ Իրենց ծնողներին, Ժորային և Գայանեին առողջություն, երկարակեցություն են մաղթում Գեղեցիկը, Մարիաննան և այս նամակի հեղինակը՝ Արագածոտնի մարզի Արտենի գյուղի Երևան Գյումրի Մայրուղի 42 հասցեից Մալվինա Պողոսյանը։ Ախուրյան քաղաքի Շիրազի փողոց 38 հասցեից կրտսեր Արտուշ Մուրադյանը, ընտանիքի մյուս անդամները երկարակեցություն, առողջություն են մաղթում Գերդաստանի ավակին Արտուշ Մուրադյանին։ Արագածոտի մարզի Գեղարոտ գյուղից Մերի Բայրախտարյանը ողջունում ամենայն բարին է մաղթում հորեղբորը Սմբատ Բայրախտարյանին։ Երևանից Զեյթուն Կամարակ 2-րդ նրբանցք 47 հասցեից Գալիա Խաչատրյանը առողջություն, հաջողություն է մաղթում իր ամուսնու Սեթրակ Պապիկյանին։ Բարեմաղթանքներին միանում են ընտանիքի անդամները։ Եվ երաժշտական պատվեր Գոհար Հովանիսյան։ Հանդիմի Չիլալա, ախ ես մեկ մոր բալա, ուսիս նախ Շուշալա, քաշին սև խալա։ Thank you.
Երևանի Ջիվան Աբրահամյանի անվան թիվ 111 հիմնական դպրոցի առաջին եւ երկրորդ դասարանի աշակերտները ողջունում, առողջություն, հաջողություն են մաղթում դպրոցի տնորեն Անդրանիկ Քեհեյանին, դպրոցի զին ղեկ Անդրանիկ Հոկասյանին եւ հայոց բանակի սպաներին։ Երևանի Նոր Նորքի 5-րդ զանգված Մարինե Փանսկ 4 բնակարան 35 հասցեից Խաչիկ Խաչատրյանը մի խումբ կենսաթոշակառուների անունից բարեմաղթանքներ է հղում Հայ Փոստի համար 79 փոստատան տնօրինությանը եւ աշխատակիցներին, ովքեր միշտ բարյացակամ հոգատար վերաբերմունք են ցուցաբերում հատկապես տարեց հաճախորդների նկատմամբ։ Արցախի պաշտպանական բանակի Ջաբրայելի զորամասում ծառայող Արթուր Գալստյանը բանակում տոներ է ծննդյան 20-ամյակը։ Զինվորին բարեմաղթանքներ են հղում Հրազդան քաղաքի միկրոշրջան 209 բնակարան 40 հասցեից Վալյա Խաչատրյանը, ընտանիքի անդամներն ու հարազատները, եւ թողարկվում այս էջում երգում է Էդվարդ Դարպինյանը։ Հայաստանի Դաշնության Լիպեց քաղաքում բնակվող իր որդուն Արմեն Թումանյանին եւ հարսին Անուշ Մկրտչյանին բարեմաղթանքներ է հղում Մարիամ Բադիկյանը, Կապան քաղաքի Ստեփանյան փողոց 8 բնակարան 3 հասցեից եւ երաժշտական պատվեր Ռայիսա Մկրտչյան։ Դարձել եմ ուտ գիշեր վապես իմ ուղի դադարել Oh,
Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի երկրամասի Կուրգանինսկի շրջանի Սվետլայա Զարիա գյուղից Կիրակոսյանների ընտանիքի անդամները Հայկանուշին շնորհավորում են ծննդյան 20-ամյակի կապակցությամբ, մաղթում նրան առողջություն, երջանկություն։ Շողիկ Կարապետյանը Արագածոտնի մարզի Բյուրական գյուղի առաջին փողոց երկրորդ նրբանցք 13 հասցեից ընտանիքի մյուս անդամներն ու հարազատները Ժենյա Կարապետյանին շնորհավորում են ծննդյան տարեդարձի արդիվ։ Սանամիա Սուսան Լալայանին բարեմաղթանքներ են հղում ընտանիքի անդամները, հարազատները եւ այս նամակի հեղինակը Լոռու մարզի Աքորի գյուղից Վեներա Նիազյանը եւ երաժշտական պատվեր Հարութ Փամբուկչյան։ Aram zari tanhatun ga sirbari rulatsate muki uye sishume nerman kutsya anhatun ga mze parutsya ambuy sangi kurierpe Ima,
ciocea anore ambur sanghi vorie pe ci che cambi anza zgaru era sneri sanza sakai i cumpi i o shu anza che santari non so se inserisse e mi mari ambur sanghi orie te chi che cambi anza zgaruz e rasneri sanza sakai e mi Որդուն Արթուր Շահնազարյանին առողջություն, երկարակեցություն է մաղթում Երևանից Գուրգինյան փողոց 3, բնակարան 47 հասցեից Օվսաննա Սիլյանը եւ երաժշտական պատվեր Մանուել Մենենգիչյան։ Երաչանգության արածունքները Սերովը թույն ձիդվի Երաչանգության համբույրները շերտներուս վրա թրոշմեցի երեչանգության արոցունքները սերովը թու ինձ իդվի երեչանգության համբույրները շերտներուս վրա թրոշմեցի Karnam naman arevasho Parateru puyre insperi Ushurt nero vodin sayro Sardis kirka haketuzi Karnam naman arevasho Parateru puyre insperi Ushurt nero vodin sayro Ka haketsuzi Yerchangutyan narotsunknere Postum nerovat ins tvi U ins dalovura khuiste Tu ins yerchanik tartsutsi Yerchangutyan narotsunkner Postum nerovat ins tvi U ins dalovura khuiste Tu ins yerchanik tartsutsi Karnan naman arevasho Bareteru kuyre izberi Ushet nero vodin sayro Sardis kirka hake tutsi Karnan naman arevasho Bareteru kuyre izberi Ushet nero vodin sayro Վահե Սահարյանն է այս նամակի հեղինակը Ռուսաստանի Դաշնության Պերմի տարածաշրջանի Կարագայ Չկալովի փողոց 21 հասցեից։ Նա իր թորանը կրծեր Վահե Սահարյանին, մաղթում է առողջություն, երջանիկ ապագա, բարմաղթանքներին միանում են ընտանիքի մեծ անդամներն ու հարազատները, և մինչ երաժշտական համարը ներկայացնելը կրկին
հիշեցնում եմ մեր նամակագիրներին, հատկապես Հայաստանից դուրս բնակվող մեր հայրենակիցներին, որ մեր ծրագրերը նկարահանվում են եթեր հեռարձակվելուց ամիսներ առաջ։ Խնդրում եմ ժամանակին ուղարկեք ձեր նամակներն ու երաժշտական պատվերները։ Եվ այսպես Վահե Սահարյանը ողջունեց իր թոռանը, կրծեր Վահե Սահարյանին և երաժշտական պատվեր Լիաննա։ Այս նամակների հեղինակների խնդրանքով մեր ծրագրում ընդգրկել ենք Ռազմիկ Ամյանի կատարումներից։ Չարենցավան քաղաքի 3-րդ թաղամաս 5-րդ շենք բնակարան 34 հասցեից Լուսիա Գրիգորյանը, Միշան, ընտանիքի մյուս անդամներն ու հարազատները սենիկին մաղթում են առողջություն, հաջողություն։ Աշոտքի շրջանի Զուգախպյուր գյուղից Ազատուհի Կարապետյանն առողջություն և երջանկություն է մաղթում դստերը Սյուզաննային, բարեմաղթանքներին միանում են ընտանիքի անդամներն ու հարազատները։ Արարատի մարզի Նոյակերտ գյուղից Միքայել Այվազյանը, նրա ընտանիքի մյուս անդամներն ու հարազատները ողջունում ամենայն բարին են մաղթում հայոց բանակի զինվոր Միսակին և Մոսկվային բնակվող Սվետլանային և Արտյոմին։ Երևանից Տիգրան Մեծի փողոց 59 բնակարան 38 հասցեում բնակվող Անահիտ Մոմջյանին Հոբելյանի արդիվ բարեմաղթանքներ են հղում զավակները, թոռներն ու ծորները, Հոբելյարի 5 քույրերը և նրանց երեխաները, Հայաստանում, Իսպանիայում, Սոչի քաղաքում բնակվող հարազատները։ Մոսկվայում բնակվող Մարիամին բարեմաղթանքներ են հղում ընտանիքի անդամները և այս նամակի հեղինակը Լիզա Հրայլյանը, Երևանի Բուրնազյան փողոց 17 հասցեից, և այժմ երգում է Ռազմիկ Ամյանը։ Սարի, որ քեզ իմ կյանք պիտի ասեմ, թե որ քան եմ կարոտել, լավ գիտեմ, որ դու էլ ինձպես սիրելիս քոխեն թինես կարոտել։ Երկար մազով, խոսում ես հետս նազով, ասում են դարդից ռազով, դարձել աշուղ սազով, դուսարի երկար մազով, թե քուս մի քիչ են նազով, բայց մի թող ասեն ռազով, դարձել աշուղ սազով։ Շատ եմ սիրելուց
Karamazov, խոսում ես հետ սնազով, ասում են դարդից ռազով, դարձել է աշուխ սազով, դուրս արի երկար մազով, թե կուզ մի քիչ է նազով, բայց մի թող ասեն ռազով, դարձել է աշուխ սազով, դուրս եկար շատ երկար մազով, խոսում ես հետ սնազով, ասում են դարդից ռազով, դարձել է աշուխ սազով, դուրս արի երկար մազով, թե կուզ մի քիչ է նազով, բայց մի թող ասեն ռազով, Շիրակի մարզի լանջի գյուղից Սուսաննա Պողոսյանը Գյումրիում Ռուսաստանի Դաշնությունում բնակվող հարազատները Սուսաննային մաղթում են ուսման բարձր առաջադիմություն, երջանիկ ապագա։ Իր կնոջը Քանաք Հարահովանեսյանին առողջություն, երկարակեցություն է մաղթում Գենիա Փիլոյանը Գյումրի քաղաքի Շիրակացի փողոց 8, 14-րդ շենք, բնակարան 42 հասցեից։ Կապանի շրջանի Դավիթ Բեգյուղից Սաֆար Եղիազարյանն առողջություն երջանկություն է մաղթում Երևանի տարբեր ուսումնական հաստատություններում սովորող իր 7 թոռներին եւ երաժշտական պատվերնուն է Եսայան եւ Մհեր։
Այս նամակը ստացել ենք Թալին քաղաքի Խանջյան փողոց 23, բնակարան 3 հասցեից։ Կարինե Սողոմոնյանն ամենայն բարին է մաղթում Ռուսաստանի Դաշնության Լիպեց քաղաքում բնակվող իր դստերն ու փեսային, Նելին և Վալոդյան, ինչպես նաև թորներին և մյուս հարազատներին։ Երկու նամակ է ստացել են Կարագածոտի մարզից, Բերքարատ գյուղից Վարդանուշ Հովակիմյանը, ընտանիքի անդամներն ու հարազատները բարեմաղթանքներ են հղում Փիրուս Հովակիմյանին, Լոռու մարզի Ջրաշեն գյուղում բնակվող Մարսեդա Զարքարյանին, Ռուսաստանի Դաշնության Նիժնին Նովգորոդ քաղաքից Գայանե Հովակիմյանին, Երևանում բնակվող Նելի Հովակիմյանին։ Տավուշի մարզի Դիտավան գյուղից Արամ և Գայանե Ուսուբյանները, Ազատամուտ Այգեհովի Դիտավան գյուղերում բնակվող հարազատները, Ազատամուտից բազմամյա մանկավար Ջուլիետա Պողոսյանը խաղաղ ծառայություն բարի վերադարձ են մաղթում Երևանի Նուբարաշենի Զորամասի զինվոր Էրիկ Ուսուբյանին։ Իր թորանը Արմենին անհոգ մանկություն առողջություն է մաղթում Վայք քաղաքի Ջերմուկի խճուղի 13 բնակարան 31 հասցեից Լյուդմիլա Արմենակյանը։ Տավուշի մարզի Վազաշեն գյուղից Ռաֆիկ Ջարահյանը, ընտանիքի անդամները, հարազատները, Ազատամուտ գյուղից վաստակաշատ մանկավար Ջուլիետա Պողոսյանը բարեմաղթանքներ են հղում Սևքարի տարածքում ծառայող Մհեր Ջարահյանին և նրա զինակից ընկերներին։ Երևանի Բաշինջաղյան փողոց 129 հասցեից Հակոբ Անտոնյանը, ընտանիքի անդամներն ու հարազատները բարեմաղթանքներ են հղում Դավիթ և Ալլա Անտոնյաններին, և թողարկման այս էջում երգում է Համլետ Գևորգյանը։
ներկայացնեմ նամակների հաջորդ խմբականակը, իր թորանը Մարի Շահվալադյանին, ծննդյան տարեդարձի արթիվ շնորհավորում է Աշոտ Ստեփանյանը, Հրազդան քաղաքի կենտրոն թաղամաս 82, բնակարան 49 հասցեից բարեմաղթանքներին միանում են հարազատները։ Ֆրանսիայի Լիոն քաղաքում բնակվող Արմիկ Պետրոսյանին Հոբելյանի կապակցությամբ բարեմաղթանքներ են հղում Տավուշի մարզի Ակնախպյուր գյուղից Միշա Պետրոսյանը, Գայանեն, ընտանիքի մյուս անդամներն ու հարազատները, Վանաձոր քաղաքից 3-րդ թաղամաս 48 բնակարան 10 հասցեում բնակվող իր դստերը Գայանե Թամբրազյանին բարեմաղթանքներ է հղում Ռոզա Թամբրազյանը, Երևանի Լուկաշինի փողոց 4 բնակարան 30 հասցեից։ Տավուշի մարզի Հաղարծին գյուղից Մարուսիա Զարգարյանը բարեմաղթանքներ է հղում Ռուսաստանի Դաշնության Օմսկ քաղաքում բնակվող Նոնային, Դիլիջանից Գոհարիկին, Սոսին, Նաիրային, իր ընտանիքի մյուս անդամներին և հարազատներին, ովքեր տոնել են ծննդյան տարեդարձերը։ Գեղարքունիքի մարզից է մեր հաջորդ նամակը, Թթուջուր գյուղից Սիրամարգ և Արտավազդ Թուխտարյանները, ընտանիքի անդամներն ամենայն բարին են մաղթում Կարենին, Նարեկին, Գուրգենին, Ռոզատատիկին և Գուրգեն Պապիկին։ Արարատի մարզի Նոյակերտ գյուղից Վանյա Ստեփանյանը ողջունում ամենայն բարին է մաղթում համագյուղացիներին, գյուղում կատարված բարեփոխումների համար շնորհակալություն է հայտնում բոլոր օժանդակող կազմակերպություններին, գյուղապետ Հովանես Հարությունյանին, գյուղապետարանի բոլոր աշխատակիցներին։ Իջևան քաղաքից Անկախության փողոց 13 բնակարան 26 հասցեից Թարինե Տրուզյանը ողջունում ամենայն բարին է մաղթում իր դստերը Հայկուհի Բրուտյանին և Ամերիկայի Միացյալ Նահանգների Գլենդել քաղաքում բնակվող ընկերուհուն Նոեմ Աբրահամյանին։ Եվ այժմ արձագանք վոկալ գործիքային խումբ։ Տակցնում են աչքերը քո, տխրությունը տարվա, գեղեցիկ է ժպիտը քո ու անկեղծ, սեղանի շուրջ նստած են հարազատ դեմքեր, միաձայն գովերգում են քեզ, շփոթված ես դե ինչ արած, ամբերել է պետք, շրայլում ես զգացմունքը քո մեջ կուտակված, դու գիտես ցանկությունը, ցանկություն կմնա, եթե սիրտդ բարի է, կիրականանա։ Ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թողինի այսօր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր։ Համոզված ես, որ քո կամքով ճանապարհը ընտրած, անկորուստ չի եղել, չի եղել և հարթ, քեզ մի միտք է անվերջ լռությամբ ուղեք ցու, որ մարդիկ հարազատ չլքեն քեզ կյանքում։ Ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր։ Ակցնում են աչքերը քո, տխրությունը տարվա, գեղեցիկ է ժպիտը քո ու անկեղծ, սեղանի շուրջ նստած են հարազատ դեմքեր, միաձայն գովերգում են քեզ։ Ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր։
Դիլիջան քաղաքի Հակոբջանյան փողոց 114-ից Սուսաննա Հակոբջանյանը ընտանիքի անդամները ողջունում ամենայն բարին են մաղթում Ռուսաստանի Դաշնությունում գտնվող Էդի Քախվերդյանին, Օդինցովո քաղաքում բնակվող Անիին և մյուս հարազատներին։ Վայք քաղաքի Մայիսյան փողոց 1-ից Հազարավարտ Սարգսյանը ծննդյան տարեդարձի արդիվ շնորհավորում է Մոսկվայում բնակվող իր դստերը Անժելային, բարեմաղթանքներին միանում են Երևանում Վայքում բնակվող հարազատները։ Նաիրիի շրջանի Պրոշյան սովխոզ 38 բնակարան 31-ից Սեդա Սարգսյանը ամենայն բարին է մաղթում Դավթաշեն 8-ից բնակվող իր ընկերուհուն Ամալիա Ոսկանյանին, բարեմաղթանքներին միանում են հարազատները։ Էջմիածին քաղաքից Խորենացի փողոց 26 բնակարան 3-ից Համլետ Իսրայելյանը ընտանիքի անդամները Վարդուհի Բաբայանին մաղթում են երջանկություն, հաջողություն։ Երևանի Աթոյան Անցուղի 20 բնակարան 36-ից Հրանուշ Գևորգյանը հարազատները Էլենին մաղթում են առողջություն, երջանիկ ապագա։ Հունաստանի Սերես քաղաքում բնակվող իր քրոջը բարեմաղթանքներ է հղում այս նամակի հեղինակը, Այծեմնիկ Նահապետյանը Տավուշի մարզի Դեբեդավան գյուղից։ Երևանի Կոմիտասի փողոց 28-ա բնակարան 29-ից Լիլիա Բաղդասարյանը ամուսնության 60-ամյակի կապակցությամբ բարեմաղթանքներ է հղում իր ծնողների և ծննդյան տարեդարձերի արդիվ շնորհավորում է իր ամուսնուն և որդիներին։ Եվ երաժշտական պատվեր Թաթա Սիմոնյան։ Օտարություն այսքան ծանոթ, այսքան հեռու և այսքան մոտ, այսքան ուրիշ, բայց հարազատ միշտ մոռանում եմ քեզ հետ կարո դու վիշտ, մորանում եմ, որ ինձ տանը երկար է սպասել իմ յարը, մորանում եմ ամեն բան քո գրկում, օտարություն ես քեզ եմ սիրում, ես քեզ եմ սիրում, ճանապարհ ուր ես գնում ինձ ասար, այսքան թախծոտ, այսքան սիրով, այսքան խանդոտ, այսքան խավար, բայց լուսավոր ճիշտ մորանում եմ քեզ, ես ամեն ինչ մորանում եմ, որ ինձ տանը երկար է սպասել իմ յարը, մորանում եմ ամեն բան քո գրկում, երջանկություն ես քեզ եմ բոլոնում, ես քեզ եմ բոլոնում, ճանապարհ ուր ես գնում ինձ ասան դադար, մի թող մնամ հեռվում ես այսքան երկար, երկար Բարեկամներ, ավարտվեց երաժշտական փոստարկղի այսօրվա մեր թողարկումը։ Սպասում ենք ձեր նամակներին և երաժշտական պատվերներին։ Ցտեսություն։